պարոն Հարությունյան ընտրություններն արդեն ավարտված են եւ կամաց-կամաց արդեն այսպես նախնական արդյունքներն են ամփոփվում, նախ խոսենք ընտրությունների վերաբերյալ ձեր ինչպես կամփոփեք դուք ձեր կուսակցությունը ինչպես է ամփոփում ընտրությունները։ Ես կարծում եմ երկու տարբեր տեսանկյունից պետք է անդրադառնալ այս ընտրությունին, առաջին այն, որ դրանք արտահերթ էին։ Ես վստահ եմ, որ մասնակցության ցածր տոկոսը պայմանավորված էր հենց դրանով, որովհետև ընտրությունային երկիրը նախապատրաստված չէր։ Դրանք իսկապես արված էին շատ հապճեպ, և բնական է դա չէր կարող իր անդրադարձը չունենալ։ Արդեն առաջունացել եմ լսելու կարծիքներ, որ ժողովրդավարական երկրներում ևս շատ ցածր մասնակցության տոկոսը իրականում այդպես չէ, և բոլոր նրանց, ովքեր հետաքրքրված են, խորհուրդ կտամ բացել ինտերնետը, պարկստո արդեն բարդ չէ և յուրաքանչյուրին դա հասանելի է, և դուք կտեսնեք, որ ժողովրդավարական երկրներում մասնակցության տոկոսը բավականին բարձր է, 60-70, որոշ երկրներում մինչև 80%։ Ինչ վերաբերում է այս ընտրություններին, դրանք ցավոք սրտի առաջին ընտրություններն են իմ կարծիքով, որոնք առանձնացան իրենց ծայրահեղ բևեռվածությամբ, փորձելով հասարակությունը բաժանել սևերի և սպիտակների, փորձելով օգտագործել բոլոր հնարավոր գործիքները ատելության մտնոլորտ ծերմանելու, դա չեմ կարծում, որ Հայաստանի պարագայում օգտակար վարժություն էր։ Նախկինում յուրաքանչյուր քաղաքական ուժ միշտ պայքարել է, որպեսզի ինքը անցնի խորհրդարան։ Թերևս առաջին ընտրություններն էին, երբ պարզ դարձավ, որ բազմաթիվ քաղաքական ուժեր պայքարում են, որ մի քաղաքական ուժ չանցնի խորհրդարան, դա հասկանալի է, որովհետև կարծում եմ բոլորի համար ակներև էր, որ այս քաղաքական ուժը կարող է լինել շատ լուրջ ընդդիմություն, հաշվի առնելով գիտելիքը, փորձը, պետական կառավարման փորձը, այս ամենը հասկանալով շատ-շատերը չէին ուզենա նման ընդդիմախոս ունենալ խորհրդարանում։ Դա իհարկե լավ չէ և երկրին վնասը, եթե նման ընդդիմություն խորհրդարանում չլինի, բայց ընտրությունների արդյունքները դեռևս ամփոփման փուլում են, այնպես որ տեսնենք, թե ինչ է որոշել մեր ժողովուրդը։ Պարոն Արցունյան, մինչև ընտրությունները ձեր սպասելիքների մասին խնդրեմ խոսենք, և այսօր մինչ այս պահը արդեն ամփոփված արդեն քվեների արդյունքներից ինչպիսին էին սպասելիքները և ինչպիսին են հիմա։ Բանն այն է, որ այս ընտրությունին մենք մասնակցում էինք ոչ թե սպասելով այս կամ այն տոկոսը ձայների, այլ սպասելով ավելի ճիշտ պայքարում էինք հանուն երկրի ապագայի, հանուն սերնդների ապագայի, ենթադրելով, որ ունենալ խորհրդարանում երկրորդ կարծիքը հույժ կարևոր է, և որ մեր ազգաբնակության մի զգալի մասը դա գիտակցում է։ Այնպես որ մեր ակնկալիքը դա էր, այլ ոչ թե կոնկրետ տոկոսը, մենք չէինք պայքարում զուտ խորհրդարանում հայտնվելու համար, խնդիրը շատ ավելի լուրջ խնդիր էր, և ես կարծում եմ այդ տեսանկյունից արդյունքներ ընդամենը ցույց կտան, թե ինչքանով է մեր ակնկալածը, ոչ թե ձայների, այլ մեր բնակչության երկրորդ կարծիքը լսելու ցանկության արդարացված թե ոչ։ Արդեն ձևավորվում է 7-րդ գումարման ազգային ժողովի պատկերը, այդ դատելով դրանից ըստ ձեզ ինչպիսի ազգային ժողով կունենանք։ Գիտեք, իրականում կյանքը ցույց կտա, թե ինչպիսի ազգային ժողով կունենանք, սակայն հրետորաբանությունը այն երկու ուժերի, որոնք կարծես թե շանսեր ունեն հաստատ անցնելու խորհրդարան, առանձնապես վստահություն չի ներշնչում, որ մենք ունենանք երկրորդ կարծիքի հնարավորություն։ Միգուցե մանրամունր հարցերով ունենանք, բայց ես չեմ տեսնում արմատական հարցադրումներ այդ քաղաքական ուժերի կողմից։ Այնուամենայնիվ ժողովուրդն է ընտրում ազգային ժողովը, ժողովուրդն է որոշում, թե ինչպիսի ազգային ժողով պետք է ունենա, այնպես որ ունենանք մենք ուժեղ ընդդիմություն, թե ոչ, ևս որոշելու է ժողովուրդը, ես խորը համոզմունք ունեմ, որ ժողովուրդը այնուամենայնիվ այդ առումով ստապ գնահատական է տվել։ Եթե վերադառնանք ընտրությունների ընթացքին, որևէ հիասթափություններ ձեր կողմից, որևէ լուրջ խախտումներ, որ դուք նկատել եք, եթե ընտրախախտումներին անդրադառնանք, ձեզ արդյոք եղել են այդպիսի ընտրախախտումներ և ձեր գնահատական։ Եթե խոսքը վերաբերում է քվեարկության օրվան, ես թեև կային ընտրախախտումներ, սակայն չեմ համարում դրանք արմատական կամ ծայրահեղ
լուրջ ընտրախախտումներ։ Եթե խոսքը վերաբերում է նախ ընտրական քարոշչությանը, ապա ես կարծում եմ, որ բավականին խախտումներ եղել են, հատկապես ինձ մտահոգում է այն, որ օգտագործվել է վարչական ռեսուրս, այն, որ օգտագործվել է իրավապահ մարմինների ազդեցությունը, որում տպավորությունը այն է, որ շատ բարի է օրինական նպատակների համար, բայց իրականում այն ինչ տեղի ունեցել շատ ցավալի է, որովհետև գոնե մեր կուսակցության ակտիվիստները մշտապես գտնվել են ճնշման տակ, իմ կարծիքով բացարձակ ոչ օրինական հիմնավորումներով, ասելով, որ չի կարելի մարդկանց ուղղորդել եւ այլն, բայց նախընտրական քարոշչությունը հենց ուղղորդման մասին է խոսում։ Այնպես որ սկսած վարչապետի հայտարարություններից եւ այդպես սանդղակով, եթե իջնենք մինչեւ ոստիկանապետ կամ մարզային ոստիկանական կառույցների ղեկավարներ կամ ազգային անվտանգության ծառայության ղեկավարներ, տպավորությունը այն է, որ շատ բարի նպատակներով, բայց իրականում սահմանափակել են մեր կուսակցության նախընտրական քարոշության հնարավորությունները, ընդ որում նման մոտեցումը փորձելով դրան փաթեթավորել օրինականության փաթեթի մեջ, բայց իրականում դա ամենևին օրինականության հետ որևէ վերջ չունի։ Այսինքն համաձայն չեք, որ սրանք ազատ, արդար և թափանցիկ ընտրություններ են, ինչպես որ հայտարարվում է քաղաքական ուժերի կողմից, իմ Քայլը Դաշնքի կողմից։ Ձևի առումով նրանք շատ ժողովրդավարական են, բովանդակային առումով կարծում եմ բացարձակապես ոչ։ Ճնշումները, որոնք գործադրվել են, ինձ թվում է, որ անթույլատրելի ճնշումներ էին, որոնք արժեզրկում են եւ վերջորեն վնասում են այս ընտրությունների ժողովրդավարական լինելու Ես ցավոք սրտի չեմ կիսում այդ գնահատականը ըստ բովանդակության։ Դարձյալ, ըստ ձևի հրաշալի է ամեն ինչ, ըստ բովանդակության ես ունեմ շատ լուրջ մտահոգություններ։ Ին վերջո հանրապետական կուսակցությունը, եթե խորհրդարան չանցնի, ինչպես եք պատկերացնում ձեր կուսակցության հետագա գործունեությունը, արտախորհրդարանական ուժ կլինեք, թե ինչպես եք պատկերացնում ընդհանրապես։ Նայեք, այս պահին, քանի դեռ արդյունքները ամփոփված չեն, ես ուղղակի այդ հարցին չեմ պատասխանի, որովհետև ես խորը համոզվածություն ունեմ, որ հանրապետական այնուամենայնիվ կլինի խորհրդարանում։ Իսկ ցանկացած նմանատիպ հարցերը, իսկ եթե, այ եթե ինչ-որ բան տեղի ունենա, այդ դեպքում ես սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Այս պահին ես իսկապես համոզված եմ, որ հանրապետականը կհայտնվի խորհրդարանում, ինչը հնարավորություն կտա հանրապետականին ներկայացնել իր մտահոգությունները, քննադատել կառավարության ծրագրերը, ներկայացնել երկրորդ կարծիքը, իսկ ինչպես հայտնի, հենց բանավեճում է ծնվում ճշմարտությունը։ Իսկ նախընտրական շրջանում հենց այս անցողիկ շեմը հաղթահարելու հույսեր կային ամեն դեպքում, թե հույսերն ավելին էին, որ չարդարացան, և հիմա խնդիրը արդեն անցողիկ շեմը հաղթահարելն է։ Ես կարծում եմ, որ այս հարցը ևս փոքրինչ վաղաժամ է, որովհետև ինչպես արդեն նշեցի, մեր նպատակը չի եղել որոշակի տոկոս ստանալը, մեր նպատակը եղել է մեր համակարգակցիներին ներկայացնել, թե որոնք են մեր իրական մտահոգությունները։ Մեր նպատակներից ամենակարևորը հենց դա է եղել, այլ ոչ թե այս կամ այն քանակի տոկոս ստանալը, ուստի և համեմատություններ անցկացնել այս պահին վաղաժամ է, ըստ արդյունքների արդեն մենք կտանք մեր գնահատականը իրավիճակին։ Եվ վերջում եք հարց, ձեր իշխանության ժամանակ, երբ հանրապետական կուսակցություն էր իշխանություն, այն ժամանակվան ընտրությունները, եթե համեմատեք այս ընտրությունների հետ, երբ այլևս դուք իշխանություն չեք, եթե համեմատության տեսանկյունից նայենք, ինչպիսին կլինի ձեր կարծիքը։ Բանն այն է, որ 2017 թվականի ընտրությունները, ինչպես ես քիչ առաջ նշեցի, ձևի առումով նրանք դարձյալ նույն որակի են, ինչ այսօրվա ընտրությունները, եւ վերջը հաշվի առեք, որ այն սարքավորումները եւ այն մեթոդաբանությունը, որ այսօր ներկայացված է եղել, և որը բոլորը հիմա չգիտես ինչու գովաբանում են, իսկ մի քանի ամիս առաջ շատ խիստ քննադատում էին, որ դրանք շատ լուրջ պրոբլեմներ ունեն, բայց կարծում եմ բոլորը հասկացան, որ իրականում հանրապետականի առաջարկած ընտրական մեխանիզմները իսկապես շատ պատշաճ են եղել, և շատ դժվար է այս ընտրությունները որևէ ձևով կեղծել։ Այսինքն, եթե խոսքը վերաբերում է տեխնիկական մասին, հանրապետականը խնդիրը լուծել էր, այն որ յուրաքանչյուր ընտրություն պետք է ամեն անգամ ավելի ու ավելի բարելավեր, այս խնդիրը եւս հանրապետականը լուծել էր 2017 թվականին։ Դուք չեք կարող համապատել 2017 թվականի ընտրությունները որևէ այլ նախկինում տեղի ունեցած ընտրության հետ կապված։ Ինչքան էլ խոսակցություններ չեղան, որ
Այնուամենայնիվ եղել են ուրիշի փոխարեն քվեարկություններ կամ եղել են բացակաների փոխարեն քվեարկություններ, բայց ցուցակները հրապարակելուց հետո կարծում եմ, եթե որևէ մեկ բողոք անգամ չի եղել, դա խոսում էր ընտրությունների որակի մասին։ Այն, որ քաղաքական մշակույթը դեռևս բավականին ճանապարհ ունի ձևավորվելու Հայաստանում, դա միանշանակ ես չեմ գնահատում այս ընտրությունները որպես քաղաքական մշակույթի ձևավորման հերթական քայլ։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։